Imanune Hasmik Karapetyan. Տեսել Հասմիկ Կարապետյան։ Ես առաջին անգամ եմ ցավոք սրտի։ Արամ ջան, չեմ տեսել, ինչպես ես դու անցել, քո ընթացքը նաև չեմ տեսել, բայց հիմա ես որ կամերան աշխատում, սա Հաշ ջան, քանի որ Հասմիկ Կարապետյանը մեր երկարվեստ մեղած մարդկանցից աղջիկից ամենամոտն է ինձ եւ մենք շատ ենք զրուցում եւ տեսնում ենք իրար հաճախ, Հաշ ջան, ինչքան է դու ծրծված ականջից, բայց նման չի, հաս կատաստրոֆիկ նմանա, կներես, բայց մտնելուց սկսած, կարող է քո մի քիչ խոշոր տարբերակն է, բայց շատ նման է, քեզ սկսած աչքերի արտահայտությունից, Հասոնից կթաղի հետո փոքրիկ բիզդանակով, բայց ոչինչ, Հասմիկ ջան, Սոնա ջան, Են որ դու Հասմիկ ջան, Սոնա ջան, Բալիկ ջան, Սոնա ջան, Են որ վոկալ խնդիրներ ունես, արի քեզ չխափենք, որտեղ դու հրաշալի աղջիկ ես, ես քեզ տեսել եմ նաև
շատ պատասխանատու վիճակով որ գալիս ես ժամերով նստում ես այստեղ փորձում ես ինչ-որ բան անել, բայց արդեն քեզ չխափենք որ դու վատ ես երգում, բայց որ սա մաքսիմումն էր որ դու կարող ես ստանալ ու շատ ուրախadir հասիկոյական ամեն ինչը իմ անուննեի ամենանման արտիստը հայ երգչուհիներից, հա, մենք ունենք Սոնա, Սիրուշո, հա, ամենա շատը նման ես դու այդ առումով, բայց այնտեղ մի հատ տեղ կա, որտեղ վոկալ է կոչում, այդտեղ մի քիչ մենք չենք կարողանում ցավոք սրտի ստանալ, բայց բրավո քո աշխատանքի համար, բրավո քո աշխատասիրությանը։ Շնորհակալություն։ Վիոլետ, խնդրեմ։ Ես չգիտեմ, արդյոք պետք է ասենք, եթե հրաժեշտը երեկոն Ավետ Բարսեղյանի, եթե թաղվելու է նա Հասմիկ Կարապետյանի ձեռքով, հրաժեշտան գուցե վերջում իրեն։ Ինչի՞ դեն ուրախ դեմ, դիո։ Ես շնորհակալություն խնդրեցի, որ Հասմիկի պես քնքուշ աղջիկը քեզ կթաղի։ Կթաղի, ծակի, մի թեթև։ Ինչ վերաբերում է ձեր կատարմանը, ձեր իսկապես շատ նման եք տեսքով եւ երևում է ձեր աշխատանքը ինչպես էիք նաեւ շարժումները նմանակում, չէ՞։ Միստիկ այսա։ Եվ համաձայն եմ, որ մի քիչ կարող եմ մի քիչ էլ խոշոր եք, չնայած ես չեմ տեսել իրականում Հասմիկին, բայց այդպես է։ Այդ մեկը պետք է ասեմ, որտեղ կարող ոչ թե ծակի, այլ վերջա, գնդակահարության օտեգա։ Կարատի։ Ես մի քիչ վստահ չեմ, արդյոք դուք ուղղակի նախորդ անգամ ձեր ձայնը ասիք խզված է, հիվանդ եք, եւ արդյոք դա շարունակությունն է, գումարած հուզված եք, որտեղ հիշում եմ, որ առաջին անգամ շատ տպավորիչ էիք, դրա համար չգիտեմ ինչն է պատճառը։ Ինչն է պատճառը, ասա։ Խաբարտամելի խնամ։ Վիոլետ, հուզմունք, ասում է Հասմիկ Կարապետյան, ուղղակի հարցին պատասխանեց։ Հա, հնարավոր է, որ հուզմունք է այդպեսի պատճառն, ես չգիտեմ, դժվար է, դա պատճառ չի էլի, որպեսի գնահատվում։ Ծիծաղում եմ, որ ինչքան նման եք։ Հուզվելն էլ է շատ նման, հասու տեսա հուզվում։ Հուզվում են, տվայտվում են, զաղջում են։ Երկու երնեք մի տեղ չի լինում։ Սերգեյ։ Տվյալ դեպքում և միշտ ոչ միայն այս դեպքում, ես չեմ կարող չկրկնել դասականի, այսպես ասած, կարծիքը։ Ավետ Բարսեղյանը ասաց, որ իսկապես դուք դեմքով շատ նման եք, իսկ վոկալային խնդիրներ ունեք, նաև վերջում նա ձերքը այսպես արեց, որպեսզի ավելի համոզիչ լինի, և ես համաձայն եմ իհարկե մայստրո հետ։ Համոզեց քեզ, էլի։ Յոժը ինֆանատ նա։ Վերջ, Սերգեյ։ Շնորհակալություն Սերգեյ Դանիելյանին, և վերջին կարծիքը կարտայտի Անդրեն, խնդրեմ Անդրե։ Դժվար է գտնվել մեջտեղում, որտեղ որ աստղային պատերազմներ են գրեթե ամեն կիրակի ուղիղ եթերում։ Աստղային ու համաստեղության։ Գիս աստղային, հա։ Ամեն դեպքում, ես հիշեցի մանկության ֆիլմերից մեկը, այդ աստղային պատերազմներ ֆիլմը, ինչևէ, անցնենք Հասմիկին, Հասմիկը արդեն ասվել է, բոլորը գրեթե ասել են իրենց կարծիքները։ Դու մենց արան քեզ էլ թաղի էլի ձերի հետ ասում։ Ինձ, ինչա քեզ թվում, որ ինձ չի թաղել։ Արդեն։ Արդեն խոսացել եմ ես, դու անցած։ Քեզ ասել եմ, բայց այդքան նման չի։ Առաջին օրը, երբ որ ես տեսա քեզ եւ արտահայտվեցի, ասացի կարելի է ուղարկել համերգների, տարբեր համերգների եւ ասացի ռայոններ, ինչի ասացի, բանաձոր հասոյի համար ուշքները գնում։ Ռուսաստանում 90-ականներին շատ էին, օրինակ անգամ գիտեմ, որ Երևան Մարինա Ժուրավլովա է եկել, որը որ իսկականը չէր, երեթե երկչին այդ ընթացքում այնքան հայտնի էր, որ նույն օրը համերգ են դնում, լինում է, մեզ էլ է լինում, որ նույն օրը տարբեր տեղեր կոմբինացիա ֆուգայինում սնականների լինում։ Չի ստացվում, որ ամենտեղ ներկա լինես, այս դեպքում ես կարծում եմ Հասոն կարա։ Լավ, հաս, դու գնա Վանաձոր, ես գնա Հասմիկը կարա նույն օրը գտնվի երկու տարբեր տեղեր, մեկ համերգոնակ, մեկ կորպորատիվ, ես չգիտեմ ինչի, Հասոն ինձ էլ կսպանի։ Ամեն դեպքում ես ճիշտ չեմ ճանաչում Հասմիկ Կարապետյանը, դու հրեշավոր մի անձնավորություն ես։ Բազմասյուրոյից ախի բան։ Եկեք հանգիս թողնենք իսկական Հասմիկ Կարապետյանի ժողովուրդ, որը հիմա դուն այսպես նստած նայում է, եթե ինչա, երբ որ ես խոսում եմ, գրեթե բոլորը սկսում են այդ ժամանակ խոսալ, որովհետև երևի հանգիստ ես խոսում, Անդրե։ Գրեթե բոլորը, դու ինքնակայացած ես, ինքնաբավ։ Ինքնաբավ։ Ես ընդհանրապես կարամ չխոսամ էլ, որովհետև ընդհանրապես իմ լռությունն էլ է խոսք։ Այ։ Okay։
Պետք է կռանալ։ Ավետին տվեցի անցած գազիկ։ Բա։ Ոնց որ թե դասականի հերթը փոխվեց։ Կողքն է դասական փոխանցվում, հասկանում ես, լծվում է։ Սոնա ջան։ Ինչ վերաբերվում է իսկապես քո ելույթներին, ես համարում եմ, որ երևի թե բոլոր այն երկու ելույթները էլ ավելի ուժեղ են, քան այսօրվանը։ Միայն այդ կարող եմ ասել։ Ես կարծում եմ, որ բոլորը կկիսեն իմ կարծիքը։ Մերսի։ Շատ լավ, շնորհակալություն, ծափահարություններ։ Հասմիկ Կարապետյան, եւս մեկ հարց, դու ցանկանում ես ծանոթանալ իսկական Հասմիկ Կարապետյանի հետ։ Այո, շատ։ Մենք դա կկազմակերպենք։ Ծափահարություններ Հասմիկ Կարապետյանին։ Չէ, ինձ թվում է, քեզ հետ ամենից նորմալ կլինի, ցավը կվերցնեն Ավետը եւ Անդրեն իրենց վրա։ Ծափահարություններ Հասմիկին, չէ, դաժանա լինելու։ Մենք Սոնայի ասցեն կփոխանցենք Հասմիկին եւ հեռախոսի համարը։ Ինքը մանյակա, փոքրիկ միստիկ մանյակա, քեզ կգտնի ու շատ։ Բայց ես դում կարմիր կետ գտնես փախի այս կետ։ Շնորհակալություն, ծափահարություններ Սոնային։